Ողջույն է, Արթիենի եթերում հակիրճ կներկայացնեմ ներ ամերիկյան սոցիալ տնտեսական լուրերի կարևորը։ Կալիֆորնիան պաշտոնապես հրաժեշտ է տալիս COVID համաճարակի առնչությամբ հայտարարված արտակարգ դրությանը։ Գրեթե 3 տարի առաջ մեր նահանգը ԱՄՆ-ում առաջիններից էր, որ ընդունեց տանը մնալու COVID-ից պաշտպանվելու հրահանգը, եւ այժմ այս 3 շաբթի օրվանից, փետրվարի 28-ից Կալիֆորնիան դարձյալ առաջիններից է, որ հրաժարվում է մղձավանջային կորոնավիրուսային արտակարգ դրությունից, հայտարարել է նահանգապետ Գևին Նյուսոմը։ Իսկ ահա Լոս Անջելես քաունթի իշխանությունը անկախ արտակարգ դրության չեղարկումից Կալիֆորնիայում հորդորում է եւս 1 ամիս մինչեւ մարտի 31-ը կրել դիմակներ հասարակական բոլոր վայրերում, այդ թվում բիզնեսներում, բիզնես տարածքներում եւ տրանսպորտային փոխհատրամիջոցներում։ Նախագահ Ջո Բայդենի վարչակազմն էլ անցած ամիս հայտարարեց, որ դաշնային մակարդակով եւ դաշնային կառավարությունը մայիսի 11-ից կչեղարկի COVID համաճարակի առնչությամբ հայտարարած արտակարգ դրությունը ամբողջ Ամերիկայում։ Այս պահին դեռ ԱՄՆ կառավարությունն է վճարում բնակիչների փոխարեն COVID-19-ի դեմ պատվաստանյութերի, որոշ թեստերի եւ որոշ բուժումների համար։ Սակայն արտակարգ դրության չեղարկումից հետո այդ ծախսերը կփոխանցվեն մասնավոր ապահովագրական ընկերություններին, նաեւ հանրային առողջապահության ծրագրերին։ Արտակարգ դրություն արտասովոր եղանակի հետևանքով Սան Բերնարդինո քաունթին հայտարարել է արտակարգ դրություն այն բանից հետո, երբ առաջ ձյան եւ փոթորկի հետևանքով լեռնային համայնքների բնակիչները մնացել են արգելափակված։ Բազմաթիվ ճանապարհներ դեռ փակ են եւ բիզնեսների մեծ մասը նույնպես չի աշխատում։ Իսկ գազալցակայաններում սպառվում է վառելիքը։ Վարչաշրջանը դիմել է նահանգային եւ դաշնային իշխանությանը աջակցության խնդրանքով՝ զնից մաքրելու կենսական նշանակության մայրուղիները եւ թաղամասերը։ Բնական գազի համար բարձր վարձավճարների մեղման ծրագիր Սոկալգազ ընկերությունը հայտարարել է, որ 10 միլիոն դոլարի ֆինանսավորում է նախատեսում ուղել գազի բարձր վճարից տուժած հաճախորդներին օգնելու համար։ Բայց այդ օգնությունը տրամադրվելու է աջակցության տարբեր ծրագրերի միջոցով։ Մասնավորապես Սոկալգազը 5 միլիոն դոլարի ֆինանսավորումը կհատկացնի գազի աջակցության հիմնադրամին, որը բաժանորդներին տրամադրում է միանվագ դրամաշտորներ, օգնելու վճարել բնական գազի հաշիվները։ Սոկալգազը 4 միլիոն դոլարը կտրամադրի Fueling Our Communities ծրագրին, որը համագործակցում է սննդի տեղական մատակարարների, ոչ առևտրային կազմակերպությունների հետ եւ անվճար սնունդ է տրամադրում հազարավոր կալիֆորնիացիներին, որոնք ունեն պարենային անապահովության խնդիր։ Իսկ 10 միլիոնից 1 միլիոն դոլարը որպես օգնություն Սոկալգազը կտրամադրի փոքր ռեստորանների սեփականատերերին Restaurants Care հիմնադրամի միջոցով, օգնելու փոքր ռեստորաններին աշխատակիցների աշխատավարձերը վճարելու եւ աճող ծախսերն ու պարտքերը կրճատելու համար։ Եվ վերջում մի լուր Glendale-ից։ Այս երկու շաբթի Glendale-ի Home Depot խանութում կողոպուտ է գրանցվել։ Ըստ ոստիկանության հայտարարության, Raimundo Bretado անունով 47-ամյա մի տղամարդ ներխուժել է խանութ զենքով եւ փորձել կողոպտել։ Ընդհանուր առմամբ միջև 50,000 դոլար կանխի գումարով փորձել է փախչել։ Սակայն ոստիկանությանը հաջողվել է գտնել կասկածյալին եւ հիմա նա կալանավայրում է ու կմնա այնտեղ մինչև դատավարությունը։ Այսքանը, շնորհակալություն, որ հետևում էիք, եւ ցտեսություն։